Գնացրեցի իմ խմբի հետ ծիծենակաբերդ։ Սատ երկար էր, մենք ավտոբուսով եկանք և ծանր-ծանր բացացանք սար, և այնտեղ նստեցինք խոտերի մեջ, պարկեցի, ես տեսա, որ դա Սատ փափուկ է, և Սատ հավես է, հավեսով պարկեր է։ Հետո ասեմ, որ ձուր ուզեցա գնել խմել, գնացի խմեցի, հերի եկա նստեցի, նստեցինք մի քիչ ասկերան, գնացինք մի հատ ենց արձանից սարկած մեծ սար, ընտես սուրս ձեր կար, մի հատ ես ենց տուն կար, կրիսը բացեր, ընտանիքը բացեր, ու այնտեղ կրակ է վարած, աղիքներ էին դասավորած, այնտեղ երգ էին երգում, միացնում, և այժմանակ մի քիչ հետո պարկեցինք, հանգստացանք և մի հատ էց ասկերանք, և գնացինք, նստեցինք խոտերի մեջ, սկսեցինք ներկել ձրաներկով։ Նկարեցիք։ Ես նկարեցի սիրուն մարդուկ, սկսեցի ներկել մեր տունիկը, մեր հայրենիքը։